Նոյեմբերի 17-ին տեղի ունեցավ ոստիկանության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր հանձնաժողովի նախագահ, ոստիկանության պետի առաջին տեղակալ, ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանը։ Նիստին մասնակցում էին ոստիկանության շտաբի, ներքին անվտանգության, հասարակական կարգի ապահովման, իրավաբանական վարչությունների պետերը և ոստիկանության կարգապահական հանձնաժողովի կազմում ընդգրկված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Օրակարգում ոստիկանության 4 ծառայողների վերաբերյալ իրականացված ծառայողական քննությունների նյութերի ու դրանց եզրակացությունների քննարկումներ։ Բազմակողմանի քննարկման արդյունքում պարզելով փաստական հանգամանքները, հանձնաժողովը որոշում կայացրեց դիմել ոստիկանության պետին, հիշալ ծառայողների նկատմամբ կիրառելու ոստիկանությունից ազատում կարգապահական տույժը։